Բարև ձեզ սիրելիներս, դուք հայկական տանիկ ալիքի եթերում եք։ Այսօր մենք պատրաստելու ենք շատ հետաքրքիր, շատ յուրահատուկ քաղցրավենիք, սմբուկի մուրաբա։ Գիտեմ բոլորդ էլ պատրաստում եք, երկու տարբերակ ունենք, ես այսօր ընտրել եմ ավելի հեշտ տարբերակը, որը հեշտ և արագ է պատրաստում։ Տեսեք ինչ փափուկ միջուկ ենք ստանում, ինչ քաղցր, չեք պատկերացնի ինչքան համեղ է, անպայման փորձեք ովքեր որ չեն փորձել սմբուկի մուրաբան։ Մինչ այդ չենք մոռանում բաժանորդագրվել, դնել լայքեր, գրել կոմենտարիաներ։ Հիմա տեսնենք, թե ինչպես ենք պատրաստում այս քաղցրավենիքը, որը շատ համեղ է, շատ բուրավետ։ Գնացինք տեսնենք ինչպես ենք պատրաստելու։ Սկզբի համար ընտրում ենք փոքր սորտի սմբուկները, բայց կարող ենք նաև մեծերի միջից էլ ընտրել փոքրիկները, բայց հատուկ սորտ կա փոքր, հենց այդ փոքրների համար։ Մաքրում եմ կեղևից, որպեսզի ինպես մատերը չսևանան, անպայման հագեք ձեռնոցներ։ Իմ մոտ 800 գրամ մաքրած վիճակում սմբուկ է արդեն, ես վերցրել եմ 2 լիտր ջուր։ 2 լիտր ջրին ավելացնում եմ 2 ճաշի գթալ սոդա։ Լավ խառնում եմ, որպեսզի լուծվի ջրի հետ սոդան։ Հիմա սմբուկները տեղավորում եմ ջրի մեջ և այդպես թողնելու եմ մոտավորապես 3-4 ժամ։ Սոդայած ջրի մեջ սմբուկի դառնությունը դուրս է գալու, դրա համար ենք հենց այդպես թողնում 3-4 ժամ։ Անպայման ուշադիր եղեք, որպեսզի բոլոր սմբուկները ծածկվեն ջրով, որպեսզի բոլոր տեղերից, բոլոր մասերից դառնությունը դուրս գա։ Հիմա իմ մոտ անցել արդեն 3.5 ժամ, ես հիմա թափելու եմ սոդայաջուրը և լվանամ սառը ջրի տակ հոսող, որպեսի լավ լվանանք և չմնա սոդա։ Լավ լվանալուց հետո նաև մոտավորապես 1 ժամ թողնում եմ սառը ջրի մեջ, ապահով լինելով, որպեսզի սոդան չմնա մեջը։ Հիմա այսպես թողնելու եմ 1 ժամ և հետո կմիանամ, ճիշտ կտամ, թե ինչ ենք պատրաստելու, ինչպես ենք անելու հետագա մեր գործողությունները։ Հիմա ես վերցրել եմ շաքարավազ, իմ մոտ ասեցի արդեն 800 գրամ մաքրած վիճակում է սմբուկը, 1 կիլոգրամ շաքարավազ, 4-5 հատիկ մեխակ, 1 կիտրոն և 500 գրամ ջուր։ Հիմա ջուրն ու շաքարավազը խառնում եմ, դնեմ գազօջախին, որպեսզի շաքարավազը հալվի։ Ահա տեսեք, արդեն հալվել է շաքարավազը, հիմա ավելացնում եմ մեխակը։ Կտրտած կիտրոնն եմ ավելացնում և տեղավորում եմ սմբուկները։ Հիմա այսպես թողնում եմ գազօջախին, հենց սկսում է եռալ, հաշվում ենք 15 րոպե և անջատում ենք։ Տեսեք, արդեն իմ մոտ երկրորդ անգամ է եռում, նույնպես անջատում եմ և թողնում եմ, որպեսզի սառի, արդեն երրորդ անգամ եմ ես եռացնում, տեսեք սմբուկներն արդեն դարձել են թափանցիկ, իրենք քաղցրացել են, իսկ հյութը ավելի թանձրացել է։
Արդեն ես անջատում եմ գազօջախից, ովքեր որ պահածոյացնելու են, այսպես տեղավորում են արդեն նախորդ պատրաստած վանկաների մեջ և պահածոյացնում։ Ես դնելու եմ սառնարանը, դրա համար լցրել եմ ամանի մեջ։ Տեսեք ինչպիսի ոսկե շող մուրաբաներ ենք ստանում, շատ համեղ, շատ բուրավետ։ Ահա, սիրելիներ, մուրաբան արդեն պատրաստել փորձեք։ Շատ հետաքրքիր է ստացվում, ովքեր փորձել են, գիտեն, որ շատ համեղ է, ովքեր չեն փորձել, անպայման պետք է փորձել։ Մինչ այդ չենք մոռանում բաժանորդագրվել, դնել լայքեր, գրել կոմենտարիաներ։ Այսօր այսքանը, սիրելիներս, հաջողություն, մինչ նոր հետաքրքիր և համեղ բաղադրատոմսներ։